Բարև սիրելի երեխաներ, մուշմուշիկը սկսված է եւ կարող է հարմար տեղավորվել հեռուստացույցի առջեւ։ Ողջույն երեխաներ, ասենք, որ այսօրվա հաղորդումը շատ հետաքրքիր է լինելու միանգամից։ Ասում ես այդի։ Ես մի բան պիտի ասեմ։ Ասա։ Գիտես, Տաթևի, ես այսօր տարօրինակ եմ զարմանահրաշտ օրենքներ կարդացել։ Այո։ Արդյոք եւ հիմա ծիծաղս գալիս է։ Դրա համար ես ծիծաղում այդի։ Այո, պատկերացում եք, դուք պատկերացնում եք, Շվեյցարիայում չի թույլատրվում քիրակի օրը լվացքաներ եւ փառը։ Շատ ծիծաղելի է։ Իրոք ծիծաղելի է։ Բաբ, ինչ օրենքներ կան, այդի։ Դե, կարող եմ մեկն էլ ասել, օրինակ Անգլիայում հանցագործություն է անկողին դուրս հետելը։ Հետաքրքիր է։ Բայց այդ ինչ կա ծիծաղելի։ Դե, ինձ համար ծիծաղելի է, իսկ այ Իտալիայում Տաթևիկ, պատկերացնում ես, ձերբակալում են, եթե մարդ աղջիկները կիսա շրջազգեստ են հագնում։ Այ դա շատ հետաքրքիր օրենք է։ Այո, իսկապես։ Հայաստանում էլ աղջիկներին թույլ չտան կիսա շրջազգեստ կես հագնեն։ Վա, այդ ծիծաղելի կլինի Տաթևիկ։ Իսկապես շատ ծիծաղելի կլինի։ Իսկ հա ես էլ գիտեմ այդ ծիկչալո եւ փոքրիկներ, որ Կանադայում անօրինական է ծարբարձրանալը, իսկ հա Դանիայում մարդիկ դիմակ կրելու իրավունք չունեն։ Վա, վա։ Ես էլ մի բան էլ ասեմ, կարելի է, չէ՞, Տաթևիկ։ Ասա։ Օրինակ, պատկերացնում եք Չիկագոյում ուխտերը երեկոյան թքելու իրավունք չունեն։ Հետաքրքիր է, իսկ հա Իռլանդիայում իրավունք չկա փրշտալ բաց վերանով։ Պատկերացնում եք։ Շատ ծիծաղելի է, չէ՞, Տաթևիկ։ Հնդկաստանում էլ չալո, չի կարելի հիվանդ լինել երկու օրից ավելի։ Ինչպես է, չի կարելի։ Այո, իրավունք չկա։ Հիվանդ է, ուրեմն ի՞նչ, նրան պետք է ձերբակալեն կամ էլ դուք անեն Տաթևիկ։ Այո, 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 տեսնում ես ինչպիսի օրենքներ կան։ Իսկ հա Չալո Նորվեգիայում այս օրենքը վերաբերում է հենց քեզ։ Նորվեգիայում շներին արգելվում է 44 անգամ անընդմեջ հաչել։ Ինչպես թե։ Այո, այո։ Մենք նստում եւ հաշվում ենք։ Այո։ Դրա համար էլ մենք սկզբից ասեցինք ծիծաղելի եւ տարօրինակ օրենքներ։ Օրինակ իրոք, վաու, իմ ծիծաղն եկավ, ամեն այդիկ տրամադրությունս բարձրացրեցի։ Լսիր, լսիր, մի երկուսն էլ կան դեռ։ Կալիֆոռնիայում արգելված է կաթ չխմելը։ Ինչպես թե։ Կաթ չխմելը, այ այդպես։ Իսկ եթե մարդ չի ուզում խմի, ինչ պիտի անի։ Չգիտեմ, չեմ կարող ասել, ստիպված է։ Իսպանիայում արգելված է փողոցն անցնել ցած կոտելով։ Ոչ, դու հաստատ կտուգան վես այդիկ, այնպես որ հանկարծ Իսպանիա չգնաս, արգելված է քո մուտքն այնտեղ։ Դա մի քիչ տխուր է։ Դե լավ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի ես պատմեմ մեր այսօրվա հեքիաթը, թե չէ էլ ի՞նչ մուշմուշի կարանց հեքիաթի։ Ճիշտ որ։ Հեքիաթ փոքրիկներ ձկնորսի եւ ձկնիկի մասին։ Կարճ-կար մի ձերուն, որն ապրում էր իր պարավի հետ կապույտ ծովի ափին։ Նրանք ապրում են իրենց հողաշեն տնակում 33 տարի։ Ձերունին երկու անգամ ծով է նետում իր ուրկանը, բայց ոչինչ չի որսում։ Երրորդ անգամ նա դուրս է հանում ոսկե ձկնիկի։ Ձկնիկը խնդրում է բաց թողնել իրեն։ Ձերունին բաց է թողնում, վերադառնում է տուն և պատմում է կնոջը։ Պարավը կշտամբում է նրան և հրամայում գնալ և ձկնիկից խնդրել նոր տաշտ։ Ձկնիկը տալիս է նրանց նոր տաշտ։ Պարավը պահանջում է նոր խրճիթ։ Ձկնիկը տալիս է նոր խրճիթ, սակայն պարավը չի բավարարվում եւ ուզում է դառնալ ազնվական։ Դառնում է ազնվական, իսկ իր ծերունուն ուղարկում է ախոր, այնտեղ ծառայելու։ Շուտով պարավը կամենում է դառնալ թագուհի։ Ձկնիկը դառնում է նրան թագուհի, պատկերացնում եք Չալո։ Այդ ժամ պարավը կամենում է դառնալ ծովերի տիրուհի, որպեսզի ձկնիկը մշտապես ծառայի նրան։ Ձերունին ձկնիկ է փոխանցում պարավի կամքը, սակայն ձկնիկը ոչինչ չի ասում, միայն պոչով անում և սզվում է ջրի տակ։ Ձերունին երկար սպասում է ծովի մոտ, ձկնիկը փոքրիկներ չի երևում, վերադառնում է տուն և տեսնում է, որ թագավորական պալատի տեղում դարձյալ իրենց հին հողաշեն տնակն է, պարավը դարձյալ լվացք է անում, կոտրված հին տաշտի մեջ։ Այ, սա է ագահության գինը, Տաթևիկ։
Տեսնում եք, չի կարելի այդքան ագահ լինել։ Իհարկե, մարդ պետք է կարողանա ունեցածով բավարարվել։ Այո, տատերիկ, այո։ Շատ լավ, իսկ հիմա ով է ուզում արտասանել։ Ես եմ ուզում արտասանել, կարելի է տատերիկ։ Կարելի է։ Ասիր, չալոր, ես էլ եմ ուզում արտասանել։ Կարող եք միասին արտասանել։ Գիտես, ես ինչ բանաստեղծություն եմ ուզում արտասանել։ Ինչ, ականջվել, ասեմ։ Ուղի տեսնում եք փոքր մեր։ Վաո, ես այդ բանաստեղծությունը գիտեմ, արի միասին արտասանենք, լավ։ Դե լավ, ես սկսեմ, դու շարունակի։ Լսեք, երեխաներ, կարմի հսկա մեր գյուղում, շատ էր սիրում կերուխում, ախ, անից վեր այն օրը, կրակն ընկել էր փորը, կուլ էր տվել մեր հսկան միջավլի մուկ ճշճստան։ Մուկն էլ սոված ու ծարավ, կուշտ փորի մեջ քեֆ արավ, հսկան ցավից մխկտած ու բժշկի մոտ գնաց, մի տրտնջա այդքան խիտ, ասաց բժիշկը հանգիստ, թե որ կուլ տաս մի կատու, կարողջանաս դու իսկույն։ Շատ լավն էր, ապրեք դուք իսկ հիմա եկեք խաղանք, հավատում ես, թե չես հավատում խաղը, և այսպես Չալո սկսում ենք քեզանից։ Չալո, դու հավատում ես, որ ամենաարագավազ ցամաքային միջատը խավարասերն է։ Լավ, դե գիտեմ, որ խավարասերները արագ են վազում, բայց արդյոք արագավազն են, թե ոչ, այո, թե ոչ, այո, թե լավ, չեմ հավատում, տաթերի։ Դու սխալվեցիր, Չալո, նրանք ամենաարագավազն են, վազում են 5 կիլոմետր ժամ արագությամբ փոքրիկներ։ Լավ, հիմա այդիկի հերթն եմ։ Այդիկ, դու հավատում ես, որ չինական հովաշունը ունի կապույտ լեզու։ Չգիտեմ, դե լավ, հավատում եմ։ Հավատում ես։ Այո։ Դու սխալվեցիր, այդիկ, միակ շունը փոքրիկներ, ում լեզուն կապույտ գույնի է, դա Չաո Չաոն է։ Անցանք առաջ։ Ես պատասխանը, բայց քանի որ այդիկին է իր հարցրել, չասացի, տաթևիկ, լավ։ Շատ լավ, Չալո, դու հավատում ես, որ տիեզերքում սովորական գրիչով գրել հնարավոր չէ։ Լավ, լավ, չեմ հավատում, տաթևիկ, գրիչը հեղուկ չէ, որ թռչի։ Գրիչը, Չալո, կարող է հեղուկ չի, բայց գրչի թանակը անկշռության պատճառով թափվում է։ Առաջներում տիեզերագնացները փոքրիկներ չէին կարողանում տիեզերքում գրել և գրում էին մատիտով։ Լավ, շատ լավ խաղել, տաթևիկ, ինձ այդ շատ, շատ դուր եկավ։ Շատ լավ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի արագ առաջադրենք մեր այսօրվա հանելուկը։ Լավ, կարելի է, չէ, ես առաջադրեմ, տաթևիկ։ Այո, առաջադրիր։ Լավ, երեխաներ, լսեք, թեև կարգ կանոն շատ է սիրուն նա, բայց զբոսնում է սեղանի վրա, սա ստիկտակացած գնում է գալիս, մեր իսկ եսներին սիրուն տեսք տալիս։ Մենք գիտենք դա… Սպասեք, մտածեմ տատ… Մեր շորերին… Սպասի, ա, ես հասկացա… Դա արդուկն է, այո… Վաո, ապրես, այդիկ դա իրո արդուկն է… Շատ լավ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի դիտենք մուլտ ֆիլմ, բարի դիտում… Բարի դիտում, երեխաներ… Գորիկ, ուշ է արթնացիր։ Կլինի 15 րոպե։ Երազումս ընկերներիս հաջողություն չարեցի, անքաղաքավարի կլինի հենց այդպես արթնանալ։ Դե վերջ, վեր կաց, վաղը կշարունակես։ Նորից ամենահետաքրքիր պահին արթնացրին։ Բարի լույս, Գորիկ։ Լուսնյակ, այսքան շուտ ուր ես վազում, հա? Առավոտյան վազքի եմ դուրս եկել, կմիանաս? Դե հա, ես հենց նոր եմ արթնացե, վազելու հավես չունեմ։ Դե լավ, Գորիկ։ Տեսե, ընդհանրապես քնել չեմ ուզում, շնորհակալ եմ, Լուսնյակ։ Խնդրեմ, երկուսով վազելն ավելի ուրախ է։ Սկսում ենք առավոտյան մարզանքը, 1, 2, 3… Իգրան, դե արթնացիր։ Իգրան, կուկու։ Լսեք, ես էլ մարզանք էի անում, մեկ էլ լսեմ ձայն են տալիս, այսքան շուտ ուր եք գնում։ Մարզանքից հետո օգտակար է վազելը։ Ապրի, Լուսնյակը, ես երևի հիմա դեռ խրացնում էի քնիս մեջ։ Շնորհակալ ենք, Լուսնյակ։ Խնդրեմ, Տիգրան, երեքով վազելն ավելի ուրախ է, համաձայն ես։ Դեռ չեմ հագեցել քնիցս, գուցե մի 2 ժամ էլ քնեմ, շատ շուտ է։ Տիգրան, այդ ու՞ր։
Տիկինոնա, առավոտյան վազքի ենք դուրս եկել, դուք էլ միացեք, չեք պաշտպանի։ Ես, միանա, հիմա, իսկ քնելը, երեխաներ սպասեք տիկինոնային։ Դե սպասեք, սպասեք հիմա երկրորդ շնչառությունը սկպացվի ու նոր կիմանակ։ Ինչ է պատահել։ Մենք վազում ենք։ Ինչ, լավ չեմ լսում։ Վազում ենք։ Ինչ, վարվում են, հրդեղ, որտեղ է, հրդեղ է։ Հետաքրքիր է։ Հրդեղ, հարակացրեք, ես էլ չեմ կարող վազել, որև է մե։ Այսօր լավ վազեցինք, չէ։ Հա, լավ էր, հիանալի։ Ասում էի, չէ, որ ընկերների հետ ավելի ուրախ է։ Սա ինչ է։ Ինչ հրդե։ Ոչ մի հրդե էլ չկա, սովորական առավոտյան վազք է։ Հրդե է, հրկեք։ Այսինքն ստացվում է, որ մենք իզուր էինք վազում։ Ինչու, ինչու էր իզուր։ Իմ երկրորդ շնչառությունը բացվեց, կարող եմ ամեն օր ձեզ հետ վազել։ Ես էլ Իհարկե կարելի է։ Դե լավ, ուրեմն ես էլ կգամ։ Անցնում ենք ջրային մարզանքների։ Սիրելի երեխաներ, սա էր մեր այսօրվա հաղորդումը, վերջում մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել մուլտերի աշխարհ մանկական սրճարանին հաղորդմանն աջակցելու համար։ Բարի և խաղաղ գիշեր, ձեզ երեխաներ։ Բարի գիշեր, երեխաներ։